Արավել ուշագրավ հարց. Արդյոք դաշտանի ժամանակ գնոջ կարելի է հաղորդվել? Այս հարցը կարևոր է, բայց միևնույն ժամանակ վիճահարույց մեր օրերում, ուստի յուրաքանչյուր հոգևորականից պահանջվում է նրբանկատություն և համապատասխան մոտեցում բացադրելու և ընկալելի դարձնելու եկեղեցու տեսակետը։ Պետք է նշենք, որ հոգևորականների շրջանում նույնպես գարձիքներ տարբեր են։ Մի մասը թույլատրում է սուրբ հաղորդություն ստանալ, մինչդեռ մյուսներն ավելի խիստ են և կտրականապես դեմ։ Խնդիրի ընկալումը և գործնական գիրարումը տարբեր է նաև Հայաստանում և Սփյուռքի մեր թեմերում։ Դաշտանի մեջ գտնվող գնոջը սուրբ հաղորդություն տալ կամ չտալը քննարկման նյութ է նաև ուղղափառ եկեղեցիներում և աստվածապանների շրջանում։ Երկու տեսակետներն էլ ունեն իրենց պաշտպաններն ու ընդդիմախոսները։ Դաշտանը բնական երևույթ է և հատուկ է միայն իգական սերին, որի ընթացքում գինը բազում անհարմարություններ է զգում և ցավեր ունենում։ Շատերի գարձիքով, երբ եկեղեցին նրան սուրբ հաղորդություն չի տալիս, ասես բազմապատկում է նրա առանց այդ էլ ցավակին վիճակը և մի տեսակ խտրականություն տնում սերերի միջև։ Անմակրության շրջանում գնոջը սուրբ հաղորդություն չդալու հիմնական պատճառն այդ վիճակում սրբության մոտենալու արգելքն է, դես Ղևդացիս 15:19-33։ Ինչպես նաև եկեղեցում արյան ձորման բացառումը։ Վերջին պատճառաբանությունը երկրորդական է այժմ, քանզի ժամանակակից աշխարհում կան հիգիենայի պահպանման բոլոր անհրաժեշտ միջոցները խնամված և մաքուր վիճակում եկեղեցի քնալու համար։ Հինգ դագարանի մեկ այլ օրենքով անմաքուր է համարվում նաև նոր ծննդաբերած գինը, ուստի չէր կարող եկեղեցի մտնել 40 օր, դես Ղևդացիս 12:2-6։ Սա է պատճառը, որ երբ մանուկը մկրտում են 8 օրականում, մայրն անմաքրության պատճառով չի կարող մասնակցել եկեղեցական արարողությանը։ Անմաքրության այս արգելքը հատուկ է ոչ միայն հրեաներին, այլ նաև ուրիշ ազգերի, որն արդացոլացված է նաև գեղարվեստական քրագանության, մարդկանց հավատալիքների և մտածողության մեջ։ Ձիսական անմաքրության խնդիրն այլ գերբ է մեկնաբանվում նոր ուխտի լույսի ներքո։ Մեր Տեր Հիսուս սուրբ հաղորդության խորհուրդը հաստատելիս որևէ խտրականություն չտրեց սերերի միջև, այլ պատվիրեց բոլորին անխտիր հաղորդվել։ Սերերի հավասարության մասին է բազմիցս խոսում նաև Սուրբ Պողոս Արաքյալ իր տղթերում։ Խնդրի մասին զանազան գարձիքներ են հայտնում նաև եկեղեցու հայրերը և քրիստոնեական հեղինակները։ Օրինակ, Սուրբ Աթանաս Ալեքսանդրացին վանականներից մեկին գրված նամակում շեշտում է, որ մարդու մեջ որևէ անմաքուր բան չկա, իսկ Սուրբ Հովհան Ոսկեպերան Հայրապետը քննադատում է նրանց, ովքեր արգելում էին գնոջ դաշտանի ժամանակ հաղորդվել, նրանց անվանելով քրիստոնեական հավատքի անարժաններ։ Ի պաշտպանություն սուրբ հաղորդություն ստանալուն հաջախ վկայագոչվում է նաև նոր գդագարանի այս հատվածը։ Երբ մեր Տեր Հիսուս բժշկում է արյունահոսող գնոջը, դես Մատթեոս 9:20-22։ Բացի սուրբ գրային արգելքից, դաշտանի ընթացքում հաղորդվելն արգելող կանոնական որոշումներ կան նաև
ուղապար և մեր եկեղեցու կանոնակրկերում։ Մասնավորապես կանոնակիրք հայոց, կանոն հարանց հետևողած, կանոնախմբի 20-րդ կանոնն անդրադառնում է այս խնդրին և նշում, որ եթե մեկն արյունահոսություն ունի, ապա չպետք է 3 օր սուրբ հաղորդություն վերցնի։ Իսկ այն դղամարդը, որ երազախապ է եղել մարմնի բնական քորզունեության արդյունքում և ոչ թե որոնգական խորհրդի, կարող է սուրբ հաղորդությանը մերցենալ։ Իսկ սուրբ պարսեղ գեսարացու կանոնում շեշտվում է, որ եկեղեցուն չի կարող մոտենալ արյունահոսող և նոր ծննդապերած գինը։ Եթե ամփոփենք վերոքրյալը, ապա պիտի արձանագրենք, որ սուրբ քրային և կանոնական առումով գինը դաշտանի ժամանակ չի կարող հաղորդվել։ Քանի թեր նոր կանոնական որոշում կամ հայրապետական գոնտակ չկա այս մասին, ուժի մեջ են նախկին որոշումները։ Ուստի գանայք, այս հարցում պետք է ըմբռնումով մոտենան խնդրին և երբեք դրա մեջ չտեսնեն որևէ խտրականություն։ Մեր խորհուրդն է, որ եթե դաշտանի մեջ եք և խիստ կարիք ունեք հաղորդվելու, ապա նախապես դիմեք ձեր հոգևոր հորը կամ պատարագիչ հոգևորականին և նոր սուրբ հաղորդություն ստացեք։ Զաքարիա Վարդապետ